Մանկաբուժական համարմե կլինիկան սպասարկում է երեխաների ամենախոցելի խումբը։ Վաղ հասակի երեխաներին 0-ից 1 տարեկան։ Մեզ մոտ գոսպիտալացվում են տարվա կտրվածքով մոտ 2,500 երեխաներ տարբեր պաթոլոգիաներով, ռեսպիրատոր հիվանդություններով, բնածին, սրտի արատներով, գիպերբիլորուբինեմիաներով, տարբեր ծակման, գեմորագիկ և գեմոլիցիկ հիվանդություններով, ներարգանդային ինֆեկցիաներով, աղեստամոքսի տրակտի պաթոլոգիաներով, տարբեր անեմիաներով և այլն։ Վերջի մի տարին մենք նաև բուժում ենք նորածիններին նոր COVID-19 վիրուսով։ Բաժանմունքը բաժանված է երկու տարբեր զոնաներին։ Կարմիր զոնայում բուժվում են COVID-19-ով երեխաները, ստանում են իրանց համապատասխան բուժում, իսկ կանայ զոնայում այլ պաթոլոգիաներով երեխաները։ Լինելով նաև հանրապետական մուկովիսցիդոզի կենտրոն, մեզ մոտ ստանում են բուժում այդ ծանր գենետիկ պաթոլոգիայով, հիվանդությունով տարապող երեխաները։ Բաժանմունքում աշխատում է հմուտ, պատրաստված, նվիրված իր գործին թիմը, որը մեր բոլոր փոքր պացիենտներին առանց բացառության վերաբերվում է չափազանց հնայողական։ Մենք համասարանական կլինիկա ենք, մեզ մոտ կրթվում են ուսանողները, կլինարձինատորները, արտասահմանյան ինտերները, նաև վերապատրաստվում են բժիշկները և բուժքույրերը։ Մենք կրթում ենք նաև մեր ծնողներին, անցկացնում ենք ինտերակտիվ սեմինարներ, որտեղ բացատրում ենք ինչքան կարևոր է կրծքի կաթով սնուցումը երեխայի համար, ոնց խնամել առողջ և հիվանդ երեխաներին, պատասխանում ենք իրանց բազմազան հարցերին։ Բաժանմունքը աշխատում է Սուրբ Ջորա Պետպատվերի շրջանակներում։ Մեր բաժանմունքում շատ խիստ հետևում ամակրությանը մեր ավակուրը։ Ինձ տեսնում եք բաժանմունքում մաքուր բոլոր այդ պարագաները մաքրելու, անպայման պետք է բոլորին հետևել։ Մեր ամենամեծ նպատակը աճացնել առողջ սերունդ, չէ որ կյանքի ցիկլն է առողջ երեխա, առողջ ծնողներ, առողջ սերունդ։